եկել ենք Կութ գյուղում, անցել, բարձրացել դիրքերը, տեղեկություն չունենք իրանցից, ուղիղ մեր ոչ ընդեն դիմացով, որ նայում ենք կան, հենց ըտեղ են, որ ուղեկցով հինք, բանը, ոտայի հինք, հինք ու կես կիլոմետր աստեղա։ Բարձրացել են Էդյանը, բայց հիմա ոչ, տեսնում ենք իրանց չէ ներելուն ստեղա։ Դե եկել են սահմանները, սահմանների համար են եկել։ Ոչ, մեզ հետ չեն խոսացել իրանք, եկան ու ուղիղ հենց տրամոյ անցան բարձրացած։ Դե որ դրանք բարձրանան, մեր հայի պոստերը պետք է անցնեն, հետո ադրբեջանցիների պոստնա, բայց չենք տեսնում, անտեսանելի են ստեղա, որ թե որտեղ են իրանք կանգնած, որտեղ են հանդիպում, թե որտեղ է իրանք հանդիպումը, բանակցությունը, նա ոչ մի բան չի երևում, ես նոր եմ նա համանքի ղեկավարավետյանին են զանգեցի, ասես սահմանի համար են դիրքեր, բայց հնա ես էլ չտեղեկություն ունեմ։ Հասկացա։ Ասենք իրենք ոչ մեկի չեն վերցրել իրենց հետ, չեն ասել, ինձ եկան ու ուղիղ բարձրացան մեր զինվորականներից էլ կային, մեր պաշտոնյաներից։ Տիկին Չիչյան, շատ էին իրենք քանակով նկատի ունեմ, թե մեկ երկու մեքենա է եղել։ Չէ, չորս ավտոյար, չորս մեքենայար, երկուսի վրայար, երկուսն ար դրոշով, ռուսական դրոշով։ Հասկացա։ Ես գրասենյակից դուրս եկա ու տեսա, որ անցա։